Զանազան։ Տեսեք, որ ակտիվ է։ Գնացի։ Հանգիստ, հանգիստ, առաջ, Բայց կարիք կա տենց հրելով տանել, էդ էլ ա ձեր գործի մասը։ Հարգելի հետևողներ, ինչպես տեսնում եք, ոստիկանները բացի հրելով հեռացրին, հիմա այսպես աշխատակիցների վերածեցին։ Всё, լավ։ Այլևս ոչ ոք հետ չի գալիս։ Եղավ։ Այդ պաստառները ինչով էին վտանգավոր։ Բոլորը կարծում եմ այս կադրերը ֆիքսեցին, թե ինչպես է մեր հարգարժան ոստիկանությունը ստիպված կատարում Նիկոլ Փաշինյանի խայտառակ ապազգային ռեժիմի հրահանգները և խոչընդոտում դեմոկրատական իրավունքների իրագործմանը, լուռ ակցիային, որովհետև այս կոչերը ավելի վտանգավոր են իրենց համար, վստահաբար, քան գուցե 1000 հոգի, որ այստեղ հավաքված լիներ։ Որովհետև այս լռությունը, որով մենք բարձրացրեցինք այս պաստառները, ավելի խոսուն է, քան 1001 ճառ, որ կարող է ասվել այս կապակցությամբ։ Եվրոպական միության դեսպանությունը, Եվրոպական միության կառույցները, դեմոկրատիայի օրրան համարվող Արևմուտքը, կարծում եմ, բարձր կգնահատի Նիկոլ Փաշինյանի ավտորիտար ջանքերը առ այն, թե ինչպես է նա ապահովում ժողովրդավարության նվիրված գագաթաժողովի անցկացումը Հայաստանում։ Սրանից ավելի խոսուն կադր, թե ինչպիսին է ժողովրդավարությունը Հայաստանում, երբ որ մարդիկ բարձրաձայնում են իրենց հայրենակիցների և եվրոպական լռության ու ցինիկության մասին իրենց դժգոհությունը, և ոստիկանությունը կատարելով քաղաքական հրահանգ, քաղաքական հրահանգ, խանգարում է և խոչընդոտում է մեր գործողություններին, ռուսի ասած, что и требовалось доказать։ Այդ ռուսական հատվածի մեջ գեոպոլիտիկա չփնտրի։ Ի դեպ, այս ակցիան նաև, ինչպես հասկացա, տարածաշրջանային այլ լրատվամիջոց էլ է լուսաբանում։ Սա ինչ ուղերձ կլինի նաև այդ երկրն, օրինակ Վրաստանն է, կարծեմ, այստեղ ներկա վրացական հեռուստաընկերություններից մեկը։ Ես շատ հարգում եմ մեր վրաց բարեկամներին, ընկերներին, վրաց ժողովրդին և Վրաստանը, և ինձ թույլ չեն տա մտնել իրենց ներքաղաքական Նկատում եմ, այս անցուդարձի մեջ։ ակցիան ինչ ուղերձ ունի նաև տարածաշրջանի համար, եվրոպական հեռանկարի Ակցիան շատ առումով։ պարզ է։ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում հայ ժողովրդին։ Հայ ժողովրդին չի ներկայացնում մի մարդ, ով այդ ժողովրդի բոլոր շահերը հետևողականորեն մսխում է և վաճառում է։ Ինչ վատ է ունենալ դավաճան ղեկավար։ Միակ ուղերձը, որ կարող է Եվրոպան, քաղաքակիրթ աշխարհը, ոչ այդքան քաղաքակիրթ աշխարհը վերցնել հայ ժողովրդի այս նորագույն պատմության այս հատվածից, որ դավաճան ղեկավարը չարիք է պետության համար։ Տեսեք, ավտորիտար ղեկավարներ տարբեր տեղեր կան, հա։ Նիկոլը միակ ավտորիտար ղեկավարն է, որ երկրի ներսում ավտորիտար է, երկրից դուրս փիսիկ է։ Բոլոր մնացած ավտորիտար ղեկավարները փորձում են ուժեղ տղա խաղալ դրսում նաև, հա։ Բոլորը, նու Ալիևը, Էրդողանը, Օրբանը միջև է, բոլորը, աֆրիկան, ասիական, բոլորը այդպես են փորձում անել։ Նիկոլը միակն է, որ ավտորիտար է միայն Հայաստանի ներսում, միայն իր երկրի ներսում, որովհետև այդ ռեժիմը օկուպացիոն է։ Եթե նա լիներ նաև ավտորիտար, այտենց դուխով ուժեղ, տարբեր տեղերքի հրահանգ տար հայկական շահը պաշտպանելու համար, սահմանում, Արցախում, դեսպանատներում և այլն, կասենք՝ լավ, ջանդամ, մեզ մի քիչ ճնշում ա, մեզ բանտեր ա գցում, բայց տեսեք, ազգի համար լավ գործ ա անում, պետական շահը պաշտպանում, Արցախը պաշտպանում, Սյունիքը պաշտպանում, հայ եկեղեցուն տեղ ա տալիս։ Կասենք՝ լավ, ոչինչ, մի քիչ էլ կճնշվենք, զաթո այդ մարդը դրսում տղա ա։ Բայց հարսի պես ինքը տղա ա խաղում միայն ներսում, էն էլ ուրիշ տղեքի ուժի շնորհիվ և մանդատի շնորհիվ։ Իսկ դրսում բացառապես գեոպոլիտիկ հարց ա։ Շնորհակալ եմ, մենք ակցիան շարունակելու ենք։